Այս մարդիկ, այս քաղաքական թիմը քաղաքական խարդախներ են, խաբել են մեր ժողովրդին, ասել են մեկ բան, արել են ճիշտ հակառակը, բերել են ավերություններ, զոհեր, ընդհանրապես արել են ամեն ինչ ցույց տալու համար, որ իրենց խոսքը ունի զրոյական արժեք։ Հիմա պատրաստ ենք մենք նույն մարդկանց մի անգամ էլ մարդկանց համար քվեարկել։ Ոչ, մերժում ենք դա։ 8 տարվա ընթացքում ավելացնելով պարտքը 8 միլիարդ դոլարով չեն իրականացնել գոնե մեկ խոշոր ծրագիր Երևան քաղաքում, գոնե մեկը, բայց գետինը չեք մտնում։ Խոստանում էիք Աջափնյակի մետրո, զրո, մեկ տրանսպորտային հանգույց չեք լուծել։ Երևանում խցանումները դառել են պրոբլեմ, խոստանում էին կանաչապատում, ունենք ավելի աղտոտված օդ Երևանում։ Սա նորմալ չի թիմի համար, որը 8 տարի իշխանության գլխին է։